Այժմ քննարկում ենք հարց համար 28-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի դեկտեմբերի 28-ի համար 1717-M որոշման մեջ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Տավուշի, Արմավիրի եւ Վայոցձորի մարզպետարաններին Հայաստանի Հանրապետության 2018 թվականի պետական բյուջեից գումար հատկացնելու մասին Կառավարության որոշման նախագիծը զեկուցող տարածքային կառավարման եւ զարգացման նախարար Սուրեն Պապիկյան, ընդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն Մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, Հայաստանի Հանրապետության կառավարության քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի դեկտեմբերի 28-ի համար 1717-M որոշման մեջ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Տավուշի, Արմավիրի եւ Վայոցձորի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին կառավարության որոշման նախագիծը, որի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է սուբվենցիաներ ստանալու նպատակով Հայաստանի Հանրապետության համայնքներից ստացված տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված ծրագրերի համաֆինանսավորման անհրաժեշտությամբ։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 880 միլիոն 722 հազար 37 դրամ եւ մրցույթների արդյունքում այն կազմել է 666 միլիոն 54 հազար 29 դրամ, որից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի համաֆինանսավորման մասը կազմում է 278 միլիոն 999 հազար 503 ՀՀ դրամ։ Նախագիծը քննարկվել է մշտապես գործող ֆինանսատնտեսական նախարարական կոմիտեում եւ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության կողմից ներկայացված առաջարկությունները ընդունվել են այս պահին ֆինանսների նախարարության հետ համաձայնեսվող մի քանի փոքրիկ կետեր կան, եթե նախարարը դեմ չէ, դա քննարկենք առաջիկա երկու օրվա մեջ լուծումները գտնենք։ Կարելի է։ Շնորհակալություն, ես կառաջարկեի իսկապես հաստատել պայմանով այդ երկու օրվա ընթացքում, եթե նույնիսկ մենք չկարողանանք երկու օրվա ընթացքում, որտեվ մեծ թվով ծրագրերի համար ամեն ինչ նորմալ է, աշխատանք արված է եւ կարող է ծրագիրը մեկնարկել, մի քանիսի պատճառով, որպեսզի չհետաձգվի ամբողջ գործընթացը, այդ մի քանիսի համար կառաջարկեի ես երկու օրվա ընթացքում կամ դրանց հանել շարունակել քննարկել, կամ եթե վերջնականացնենք, թողնենք դրա մեջ ու այդ ճանապարհով ամբողջ ծրագիրը առաջ գնա։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Պարոն Պապիկյան, փաստորեն մենք սա սուբվենցիաների ծրագրով մենք ֆինանսավորում ենք տալիս, բայց չնայած մենք խոստացել ենք շատ մեծ թիվ համենդեպս սրա հետ համատած հատկացնել այդ նպատակին, բայց այս ոլորտում կարծես թե դեռևս չենք կարողանում աշխուժություն ապահովել։ Ինչ ենք անելու սրա հետ կապված, որովհետև հիշեցնեմ, մենք խոստացել ենք, որ սուբվենցիաների ծրագրով 10 միլիարդ դրամ այս տարի պատրաստ ենք հատկացնել, բայց առայժմ տեսնում ենք, որ մեր թվերը պտտվում են 200 միլիոնի, 300 միլիոնի շրջանակներում, ոնց ենք լուծելու այս խնդիրը։ Պարոն վարչապետ, հիմա կունենանք ևս երկու փուլ, այսինքն արդեն իսկ փաթեթները ստացված են եւ վերջնական փուլում են, կներկայացնենք հանձնաժողովի քննարկմանը, հաստատմանը, այնուամենայնիվ 10 միլիարդ դրամը, որը նախատեսված էր եւ առաջարկվել էր ձեր կողմից, որ տրամադրվի սուբվենցիաներին, այս տարի մենք սպառել չենք կարող, եւ իմ առաջարկությունը հետեւյալն է, որ մյուս տարվա հայտերը կարողանանք սկսել ընդունել նոյեմբեր ամսից, որպեսզի մյուս տարվա սկզբից կարողանանք արդեն ֆինանսավորումը կատարել, որպեսի տարվա ընթացքում նաև այնպիսի շինարարական աշխատանքները, որը եղանակային պայմանների պատճառով կարող է չիրականանալ, նման խնդրի առաջ չկանգնենք։ Այսինքն մենք հետևյալ իրավիճակը ունենք, որ կառավարությունը պատրաստ է այդ գումարը տրամադրել, բայց համայնքները չունեն ծրագրերը կամ չունեն ֆինանսական միջոցները, որպեսզի մասնակցեն այդ ծրագրերի իրականացմանը։ Եվ մենք իսկապես պետք է քննարկենք, թե այդ 10 միլիարդը արժե արդյոք այլ խողովակներով ծախսել համայնքներում, թե չարժե։ Դա իսկապես շատ նուրբ հարց է, եւ որովհետեւ այս ընթացիկի մասին էլ հիմա ես կանդրադառնամ, պարոն Միրզոյան, մի ձեզ ձայն տալը, տեսեք, այս վերջին շրջանի հետաքննությունները, բացահայտումները ինչ են ցույց տալիս, որ այս ծրագրերում մենք ունենք լուրջ ռիսկեր, եւ մենք պետք է ապահովենք, որ
այս ծրագրերը ճշգրիտ իրականացվեն, այդ մրցույթները պատշաճ որակով իրականացվեն և մրցույթ բարի, տենդեր բարի մեզ բոլորիս հայտնի իմաստները մենք պետք է կարողանանք հաղթահարել և արմատախիր արել։ Պարոն Սանասարյան, կարծում եմ, որ պետական վերահսկողական ծառայությունը հատկապես այս հարցում պետք է շատ ուշադիր և նախանձախնդիր լինի։ Եվ մենք իհարկե պարոն Ջանջուղազյան նաև ձեզ հետ քննարկել ենք, որ և գիտեմ, որ դուք գործընթաց եք սկսել պետական գնումների ողջ համակարգը բարեփոխելու ուղղությամբ, և այստեղ լուրջ հարցեր մենք ունենք, իսկապես էլի ասում եմ, հիմա ինչ որ առողջապահության ոլորտում տարբեր տեղական ինքնակառավարման այդ սուբվենցիաների ոլորտում տեղի են ունենում, ինչ եզրակացությամբն է մենք մեզ բերում։ Մենք ասում ենք, որ գիտեք, մեր պետության նահավորությունները սահմանափակ են, գումարները սահմանափակ են, բայց երբ որ ուսումնասիրում ենք, թե այդ սահմանափակ գումարները ինչպես են օգտագործվում, մենք տեսնում ենք, որ իրականում այդքան էլ սահմանափակ չեն, որովհետև օգտագործվում են հնարավորությունների 30-40 քառը տրակի 50%-ով։ Այն մնացածը նետեթ ձորը, վիճակա, և մենք պետք է այդ ձորի պատուհանները ամուր փակենք և դռները, որպեսզի որևէ մեկը ոչինչ չնետի ձորը, և իմ տպավորությունը այնպիսին է, որ եթե մենք այսօր առկա միջոցները ծախսենք արդյունավետ, հենց այսօր առկա միջոցները ծախսենք արդյունավետ, լրիվ ուրիշ վիճակ կլինի, բոլոր և առողջապահության ոլորտում, և տարածքային համաչափ զարգացում, բոլոր ոլորտներում։ Եվ սա լրջագույն խնդիր է, որ մենք պետք է ապահովենք, որովհետև ցավոք սրտի մենք այսօր ինչ իրավիճակ ունենք։ Մենք, եթե սխալվում եմ, պարոն գլխավոր դատախազը ինձ կուղի, մենք ցավոք սրտի առայժմ չունենք այնպիսի իրավիճակ, որ ասենք, այ այստեղ ինչ-որ բան կասկածելի է թվում, գնանք տեսնենք ինչ է կատարվում, գնանք հետ գանք ասենք, չէ, ոչ մի բան չի կատարվում, ամեն ինչ նորմալ։ Բառացիորեն ես համենայն դեպս չեմ հիշում այդպիսի դեպք, որ որևէ տեղ մտնենք ստուգող մարմինները և միատ ցնցող, եթե ոչ ծավալի, առնվազն գործելակերպի և էլ եմ ասում, ցինիզմի առումով միատ ցնցող բացահայտում չանեն։ Այսինքն բոլոր մենք կարող ենք արձանագրել, որ մեր բոլոր ուղություններով մեր պետական միջոցները փոշիացվում են։ Եվ էլ եմ ասում, մինչև մենք այդ անցքերը չփակենք, մենք այլ թեմաների մասին խոսելու ուղղակի լուրջ չի լինելու, որովհետև ինչքան շատ լցնենք այդ կացայի մեջ, այնքան վարարելու են այդ կացայից դուրս տանող խողովակները։ Մենք իհարկե ասում ենք, այսօր մենք շատ լավ իրավիճակա, չէ, որ 10 միլիարդ ասել ենք, որ տալիս ենք, բայց առայժմ այդ 10 միլիարդի համայնքները այսօր գումար չունեն, որպեսզի այդ համաֆինանսավորմանը մասնակցեն, ինչի պետք է ունենա համայնքը գումար, Եթե ասենք օրինակ դպրոցում 20 հոգիրա բարեկամներին նշանակելա և տարիներով աշխատավարձա տալիս ու այդ մարդիկ ոչ աշխատում են, ոչ գործի են գալիս, որտեղից պետք է ունենա համայնքը գումար։ Եվ այս խնդրում ես պետք է շատ ուշադիր լինենք, որ այ հիմա էլ այս պրոցեսը մենք համոզված ենք, որ նույն բանը չի շարունակվում։ Պարոն Սանասարյան, խնդրում եմ համոզվեք, որ նույն բանը չի կատարվում, որովհետև առավել ևս այդ ֆինանսավորումը, որ մենք տալիս ենք, պետք է շատ հստակ լինենք այս հարցում։ Խնդրեմ, պարոն Միրզոյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես ուզում եի ասել, որ ձեր ասած խնդրում տրամադրվող սուբվենցիաների 10 միլիարդը ամբողջությամբ ծախսելու խնդրում հարցում ունենք իրական 2 խնդիր։ Առաջինը, համայնքները ըստ էության չունեն բավարար կարողություններ նորմալ ծրագրեր ներկայացնելու, և մենք այդ հարցը նաև հանձնաժողովում քննարկել ենք, գուցե այսպես տրեյնինգային կրթական մի ծրագիր արվի, որտեղ համայնքների համար, որտեղ նշվեն նաև կառավարության առաջնահերթությունները, նաև ծրագիր կազմելու ձևերը, որովհետև հաճախ տեխնիկական խնդիրներ են լինում, և ենք համայնքներին դիմել կառավարությանը։ Եվ երկրորդ, ավելի գլոբալ խնդիրը, ավելի մեծ խնդիրը, իհարկե դուք արդեն մատնանշեցիք, դա արդյունավետությունը, որտեղ կարող անվերջ գումարը գնա և բան չանի։ Այնպես որ եւ այստեղ կիսում եմ նախարարի դիրքորոշումը, գուցե ճիշտ է ամբողջ, և ձեր դիրքորոշումը գուցե ճիշտ է ոչ թե ամբողջությամբ տրամադրել է 10 միլիարդը, այլ նայել և մի մաս ուղղել այլ ոլորտներ։ Կքննարկենք, խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն վարչապետ, սուբենցիաների մեխանիզմը իհարկե շատ լավ մեխանիզմ է և շատ ողջունելի է, երբ համանքը և պետությունը միասին համանք
պետություն եւ նաեւ մասնավորված այդ երակոմ գործընկերության շրջանակներում համանքում ծրագրերն իրականացնում։ Բայց համանքային ծրագրերը, որ նա մենք համանքային ենթակայացման օբյեկտների վերանորոգումն են։ Միտեր մենք մարզերում համայնքներում ունենք նաեւ պետական մարզային նշանակության օբյեկտներ։ Մասնավորապես խոսակցում են դպրոցների եւ առողջապահական հաստատությունների վերաբերյալ։ Եվ քանի որ դպրոցները համանքային ենթակայության չեն, բնականաբար համանքի ղեկավարները իրենց սուբվենցիայի ծրագրերում միջոցներ չեն նախատեսում, ծրագրը չեն նախատեսում համանք մարզային դպրոցները, համայնքում տեղակայված մաս մարզային պետական դպրոցների վերանորոգման համար։ Ես ուղղակի առաջարկում եմ դիտարկել որոշակի հնարավորություն, միգուցե ավելի արդյունավետ ձևով, բայց այդ հրատապ ծրագրերի մեխանիզմին վերադառնալու, որը կարող է ուղղասնի միայն մարզային ենթակայության օբյեկտների կամ մարզային ենթակայության ծրագրերի համար։ Դա մարզային ասում դպրոցներն են, առողջապահական հաստատություններն եւ մարզային նշանակության ճանապարհներն են, որովհետեւ այդ հարցը լրիվ ուշադրությունից դուրս է մնացել։ Իհարկե արդյունավետության եւ վերահսկողության պատշաճ մեխանիզմների ապահովման ուղեկցված։ Շնորհակալություն։ Իհարկե շատ գովելի է, որ գյուղատնտեսության նախարարը հոգ է տանում կրթական եւ առողջապահական օբյեկտների մասին, բայց մենք երբ որ այս 10 միլիարդի գաղափարը դրվում էր, նաեւ Սյունիքի մարզկատարած այցի արդյունքներով, մենք նպատակը այն էր, որ դրանք դրվեն ենթակառուցվածքների վրա, որպեսզի դրանք որոշակի տնտեսական աշխուժություն առաջացնեն համայնքներում։ Խոսքը վերաբերվում է ջրագծերին, խոսքը վերաբերվում է ճանապարհներին, խոսքը վերաբերում է գյուղատնտեսական տեխնիկա ձեռք բերելուն, ինչ վերաբերում է առողջապահական եւ կրթական հաստատությունների վերանորոգման, դա շատ կարեւոր խնդիր է։ Ուղղակի այդ խնդիրների լուծման մենք մի քանի այլ տարբերակներ ենք քննարկում եւ իհարկե այդ հարցերով պետք է լուծենք, այնտեղ շատ ավելի լուրջ խնդիրներ կան, քան ուղղակի կապիտալ վերանորոգումը եւ այդ հարցերով մենք հույս ունենք այլ ընտրանքային ֆինանսավորման աղբյուրներ գտնել դրանց համար, բայց եթե ի վերջո իրականությունը մեզ բերի այն իրավիճակին, որ ենթակառուցվածքների մասով մենք այս տարի չենք կարողանում ծրագրերը, քարտեզը ստանալ, որպեսզի արդյունավետ օգտագործեն, իհարկե ձեր գաղափարը նույնպես քննարկելի գաղափար է։ Համեցեք պան Պապիկյան։ Պարոն վարչապետ, ես վստահ եմ, եթե մենք հիմա բյուջեով նախատեսված գումար ունենանք մյուս տարվա համար, այսինքն հստակ լինի համայնքների համար, որ կառավարությունը հստակ այսքան գումար է նախատեսել տնտեսական ենթակառուցվածքների զարգացման համար եւ դա լինելու է իրենց համաֆինանսավորմամբ, ապա մյուս տարի իրենք ավելի լավ ծրագրեր, ավելի շատ խնայված գումար կունենան, ու 10 միլիարդը գուցե մեզ չբավարարի։ Շնորհակալ եմ։ Հայ իհարկե 10 միլիարդը մենք խոսում ենք, ուզում ենք այս տարի միջև տարվա ցավալի է, ասում եմ, դա նաև իրականում մեր տեղական ինքնակառավարման համակարգի արդյունավետության մակարդակի մասին վկայող փաստ է, որ կա գումար, սովորաբար ասում ենք չկա գումար, հիմա կա գումար, բայց համայնքները չեն կարողանում հայտ ներկայացնել դրանք ծախսելու համար։ Գուցե նաև պատճառներից մեկն էլ այն է, որ հասկանում են, որ այն հին ձևերով չի լինելու այդ գումարը ծախսել, ես չգիտեմ, բայց ամեն դեպքում եկեք արձանագրենք փաստը, որ մենք ասում ենք 10 միլիարդ դրամ տալիս ենք համայնքներին, այս պահի դրությամ մոտավորապես ասի 2.5 միլիարդի դեռ նախնական հայտեր ունենք, որ դեռ պահ չի այդ հայտերից, որոնք լիարժեք կիրականացվեն։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն վարչապետ, ասում են մեկ նախկին դաշնակցական չի լինում, մեկ էլ նախկին մարզպետ։ Ուրեմն ունենք համայնք գյուղ, որտեղ կա մարզպետ։ Բայց նախկին դաշնակցական մարզպետ լինում է, չէ՞։ Դե այո, ունենք համայնք, որտեղ կա մանկապարտեզ եւ կա դպրոց։ Հիմա համայնքը եւ այս սուբսիդիայի միջոցներ ուղում են մանկապարտեզ վերանորոգման համար, դպրոցը եւ բոլիկ ամբուլատորիան, հիմա ոչ պակաս վատար վիճակում ասածս հետեւյան համայնքը չի կարող տանի ամբուլատորիայում վերանորոգման հարց մտցնի իր բյուջեի մեջ, որտեվ դա իր ենթակայությունը չի։ Հիմա եթե մենք կարող ենք կամ առողջապահության միջոցով կամ կրթության միջոցով դա անենք, իհարկե ավելի լավ է, բայց եթե այդ միջոցը այսօր իրանց հատկացված չի, գոնե այդ հրատապ ծրագրին անդրադառնանք,
գոնե դուրը բաց թողենք, որպեսզի կարողանանք մարզպետարանի միջոցով, քանի որ մարզպետարանն են հիմնադիրները, իրանց միջոցով միգուցե փորձենք ինչ-որ հարց լուծենք։ Հետ է ուզում Ջանջուղայզյանը ձայնա խնդրում։ Համեցեք վաղ Ջանջուղայզյան։ Ես առաջարկում եմ չվերադառնալ հրատապ ծրագրերին, բավականին փորձառություն ունենք, որպեսզի կրկնենք այդ նույնը, եւ առաջարկում եմ խնդիրներին անդրադառնալ համակարգված, չգնալ այդ ճանապարհով, որովհետեւ այդպես կստացվի, ով ավելի լավ ներկայացրեց։ Իսկ մենք կարծում ենք, որ այդ խնդիրները ոլորտներում առկա են եւ դրանց պետք է համակարգված մոտենալ։ Ենթադրում եմ, որ այդ մոտեցումը ավելի ճիշտ կլինի, քան թե տարածքային տրամաբանությամբ մոտենալը։ Շնորհակալ։ Շատ լավ, խնդրեմ բարձրացնել։ Արագ ասեմ շնորհակալություն, շնորհակալություն բարձրացնելու համար, մենք մտածում էինք, ասենք թե չէ, դուք մեր փոխարեն ասացիք, պարոն վարչապետ, հրատապներին անդրադառնալու համաձայն ես եմ համաձայն, որտեղ մի երկու բուժիմարքում տեսել եմ այդ հրատապներով ինչ գործեր է արվել, այսինքն շատ արագ, անվորակ հիմնականում վերանորոգումներ արվում, որոնք շատ արագ փչանում են, բայց մեխանիզմ, որ այո, մարզպետարանը իր ենթակայության հիմնարկների համար կապիտալ միջոցներ ուզի պետական բյուջեից, մեզ պետք է, որտեղ մենք խոսել ենք արդեն, մենք այլ աղբյուրներ մեր բյուջեներով չունենք կապիտալ ծախսերի, ոչ առողջապահության, ոչ կրթության։ Շնորհակալություն։ Այո, ես արդեն ասացի, որ քննարկելի է այդ ծրագրերը, բայց ես ընդհանրապես նկատի ունեի այս 10 միլիարդը այն նպատակը չմոռանանք։ Ես ասացի, որ քննարկելի է, եւ իսկապես այստեղ ինչ խնդիր կա, որ տեսեք, ընդհանուր առմամբ մենք հենց առաջին օրվանից խնդիր ենք դրել, որ ինչ ենք ասում, ասում ենք համայնքներում մարդիկ հնարավորինս արագ փոփոխությունները զգան, բայց երբ որ մենք այդ ծակ կացաները տեսնում ենք, ասում ենք, որ այդ ծակ կացաների մեջ լցնենք, այսպես ասած, ֆինանսները, դրանք շարունակելու են անարդյունավետ լինել, դրա համար ես կարծում եմ ճիշտ մոտեցումա, որ պաուզա այս իրավիճակը լրջորեն հասկանա, այդ գումարը կա, այդ գումարին ոչ մեկ չի կպնում եւ այդ գումարը ավելանալու է։ Եվ նաեւ առաջկայում, քանի որ մի քանի համայնքներում ընտրություններ են նշանակված, ես նաեւ մեր հայրենակիցներին կոչ եմ անում այս ընտրություններին նայել հենց համայնքային կառավարման արդյունավետության շահերի տեսակետից։ Եվ ոչ թե այդ որ այդ ընտրակաշարքները եւ այլն, հետո ինչ է արվում, հետ են բերվում, չէ, ընդ որում հետ են բերվում, այնպես որ շատ դեպքերում չեն էլ նկատում համայնքի ժողովուրդը, ուրեմն բացառված է, որ որևէ մեկը որևէ միտեղ ընտրակաշարք բաժանվի եւ այդ ընտրակաշարքը արդյունք ունենա եւ երրակի քառակի համայնքից հետ չգնա, բացառված է, չի կարող լինել, դա հաղորդակի ծանոթների տրամաբանության գործող մեխանիզմ է։ Եվ ես էլի մեր սիրելի հայրենակիցներին կոչ եմ անում, որ ընտրությունների ժամանակ հարցի մոտենալ այս տրամաբանությամբ, հարցի մոտենալ համայնքների պետության կառավարման արդյունավետության տեսակետից։ Ամեն դեպքում շատ ծավալուն քննարկում ստացվեց, այլ արտահայտվողներ, համեցեք պանդավցը։ Վարչապետ, ես նույն մտահոգություններով պայմանավորված առաջարկություն եմ ուզում ներկայացնեմ։ Այդ նաև բնույթի գործերի քննության ընթացքում պարզվում է, որ երբեմն ծրագրերում պատասխանատուների շրջանակը, պատասխանատուների պարտավորությունների շրջանակները հստակ չեն եւ ինչ են գունենում ուսումնասիրության կամ գործի քննության արդյունքում։ Առկա է վնաս, բայց այդ վնասի հատուցման պատասխանատուն հստակ չէ։ Այդ թվում ոչ միայն գույքային, քրեական պատասխանատվության սուբյեկտը հստակ չէ։ Ես եւ որպես կարոն մենք այդ քրեական գործերի արդյունքներով միջնորդագրերով դիմում ենք պատկան մարմիններին, որպեսզի այդ կարգավորումներում հստակեցվեն այդ չափանիշները, որպեսզի հետագայում նախ յուրաքանչյուրն իմանա, թե ինչի համար է հստակ պատասխանատու, իսկ եթե վարույթներ կիրականացվեն, այդ դեպքում պատասխանատուների պատասխանատվության խնդիրը ոչնդոտներ չունենա։ Առաջարկում նմանատիպ ծրագրեր մշակելուց իրավաբան մարմիններից պարզել նաև, թե նման բնույթի ծրագրերի իրականացման հետ կապված վարույթներ իրականացվել են, թե չեն իրականացվել, եւ վարույթի քննության ընթացքում պարզվել են արդյոք չափանիշների թերի կարգավորումներ, որոնք խոչընդոտ են հանդիսացել պատասխանատվության համար։ Շատ լավ, ես ինչքան հասկացա, դա գնումների ոլորտի օրենսդրությանն է վերաբերվում։ Ամեն դեպքում հիմա պարոն Ջանջուղազյանը
շահագրգիռ գերատեսչություններին գրություն է ուղարկել եւ իրենց առաջարկներն է հավաքում գնումների օրենսդրությունը բարեփոխելու ուղղությամբ եւ իհարկե ուրախ կլինենք, որ եւ գլխավոր դատախազությունը եւ քնչական մարմինները իրենց պրակտիկայից փորձից ելնելով առաջարկներ ներկայացնեն, որպեսզի այդ սողացները մենք իսկապես կարողանանք փակել։